cumpărătorii. Եվ տենց դասվեց, որ անցյալ տարի մենք ոչ բոլորին դատարովացանք շնորհել, եւ ոչ բոլորին դա նույնպես դա մնում է, եւ առայժմ մինչեւ մի քանի, մինչեւ կարամիչեւ 25-ամյակը մենք կշնորհենք այդ 21-ի մեդալները, եւ ես մեծ սիրով ուզում եմ ոսկե մեդալը հանձնել այն մարդկանց, ովքեր այս բոլոր 21 տարվա ընթացքում, գրեթե բոլոր տարիների ընթացքում մեր կողքին էին։ Ես ուզում եմ սկսել մի բեմադրիչ դերասան, մեր շատ սիրելի Արմենը, ես իրան անվանում եմ Էփսիդոն Արմեն, Սարգսյան Արմեն, որ արդեն դուրս եկավ այդ տարիքից, և իրոք դուրս եկավ ուղղակի Էփսիդոն կոչվելուց, իսկ ես իրան համարում եմ իմ լավ բարեկամ, լավ ընկեր, լավ թատրոնի ստեղծող, լավ թատրոնի մարդ, և ինքը մեծ նումա ունի Արմոնոյի կայացման, և այս 20 տարիների ընթացքում իր ներկայացումներով մենք միասին մասնակցել ենք, որպես դերասան ինքը մասնակցել է Մոլդովայում և տարբեր տեղերում, և մեծ սիրով Արմեն ջան, միշտ դրական, միշտ պոզիտիվ լիցքերով և
Poșnorive vor mierde, șaunafă mai mult. E fiecare, fiecare care merg cu șaunafă. Thank you.